Գիտեք, որ մի քանի օր է, ինչ Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում հրդեհները մոլեգնում են, Ճամբարակի հատվածում էր մի քանի օր առաջ այդ կրակը, որը այդ տարածաշրջանի շատ մեծ, ուրեմն ցանքսատարածություններ եւ շատ մեծ ծավալի անտառներ այրվում էին, այնուհետև կրակը տեղափոխվել է ուրեմն Տավուշի մարզ, Դիլիջան ազգային պարկի տարածքում երեկ ինձ ահազանգեցին, որ 4 օջախ կա, դա Կազաչի հանդամաս կոչվող օջախն էր կրակի, մեկը Լեռնային Հայաստան, Գորնի Արմենիա, հանգստյան տան վերևի հատվածի մասն էր, երրորդը ոլորանների մոտ կար մեկ մեծ օջախ, որ գիշերը ես այնտեղ եմ եղել, ամբողջ գիշեր այնտեղ եմ եղել, եւ չորրորդը Սիմինովկա գյուղի հարակից հատվածում էր, որ սպառնում էր հասնել գյուղ։ Ես ուզում եմ նշել նաև, որ ամբողջ գիշեր աշխատանքներ են կատարվել եւ ի պատիվ փրկարարների եւ կամավորների անձնվեր աշխատանքի, ես դա ուզում եմ հատուկ շեշտել, որ օրեր շարունակ մարդիկ ուղղակի առանց քուն ու դադար պայքարել են կրակի դեմ եւ որոշակի արդյունքներ առավոտվա դրությամբ կար։ Այն տեղերը, որտեղ որ ես եղել եմ, այդտեղ հաջողվել է կրակը մարել, բայց ամբողջությամբ իրավիճակի հետ կապված կարող եմ հետեւյալը ասել, որ առավոտյան ուղղաթիռն ինձ տեղեկացրեցին, փրկարար ծառայության պետը ես այնտեղ էի, ինձ տեղեկացրեցին, որ ուղղաթիռներ են ներգրավել, խնդրել են պաշտպանության նախարարությունից ուղղաթիռներ տրամադրեն եւ առավոտվանից արդեն ուղղաթիռներ էլ էին ներգրավել, նաև ես որ այնտեղ էի, բազմաթիվ կամավորականներ նորից էլի մասնակցում էին հրդեհաշիջման աշխատանքներին, այսինքն աշխատանքները շարունակվում են։ Գիշերը ինչ որ մի պահի թվում էր, որ արդեն իսկ հնարավոր չի կառավարել, որովհետև արդեն մոտենում էր արդեն ներքևի հատվածներին, արդեն կրակը շատ մեծ ուժգնությամբ, բայց կրկնում եմ, պայքարը այս պահի դրությամբ իր պտուղները տվել է, սպասենք շարունակություն։ Ինձ տեղեկ չափերի մասով ինչ որ խոսակցություններ կային եւ նաև պատճառների մասին կար։ Տեսեք, տարբեր վարկածներ, տեսեք, այն օջախները, որ կան, դրանք իրար հետ այդքան էլ կապված չեն։ Օրինակ, նույն Կազաչի հանդամաս տարածքի այրվելը եւ այն հատվածում, որ ես էի ոլորանների մոտին, բավականին իրարից հեռու են։ Ասենք, այդ օջախները, որ կան, տարբեր օջախներ են եղել։ Անմեղության կանխավարկածը չխախտելով եւ չեմ ուզում հիմա գնահատականներ տամ, որովհետեւ շատ նախնական կլինի եւ կարող է եւ այդքան էլ օբյեկտիվ չլինի, բայց ես ունեմ հիմնավոր կասկածներ իմ մեջ, հաշվի առնելով այդ իրավիճակը, ես այս ամեն ինչը տենց պատահական բռնկված կրակ չեմ կարող համարել։ Այս վերջացնեմ խոսքս, այն որ այդ հրդեհները տարբեր տեղեր են, տարբեր հատվածներում են, ինձ հիմնավոր կասկած տալիս է, որ որոշակի առումով մարդկային ներգործություն ա եղել։ Անզգուշություն ա, դիտավորություն ա, թե ինչ ա, պիտի պարզի քննությունը, բայց այն որ իմ խորին համոզում, դա իմ գնահատականն ա, դա պատահական չի եղել, դա իմ կարծիքն ա։ Իսկ նման համայնքապետին նկատել։ Մի պահ ես այնտեղ տեսել եմ քաղաքապետին, կադրերում երևում է, որ այն հատված գնացել են հրդեհաշիջ։ Ես էլ եմ այդ տեսանյութը տեսել, ցավում եմ դրա համար։ Պարոն Դանիելյան, իսկ նման եղանակի բնակավայրերին մոտ դուք ավելի լավ եք պատկերացնում, բնակավայրեր կրակը հասնելու, որտեղ ասում գիշերային ժամերին է նորից այդ մարած կրակը, որտեղ քամի եւ այլն։ Տեսեք, քամին նպաստում է դրան, չոր խոտերը նպաստում են դրան, քամատապալ ծառերը, որոնք չորացած են, նպաստում են դրան։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, իշխանությունները հետեւյալն ենք ասում. այդ քամատապալ ծառերը որ կա, չոր ծառերը որ կա, դա պետք է տրամադրեն գյուղացիներին 8 խորանարդ մետր թափուկ վառելիքի շրջանակներում, որ պետությունը պոզիտիվ իր պարտականությունն է եւ նաեւ ամրագրված այդ պարտականությունների մեջ, որ պիտի այդ փայտը տրամադրի։ Հիմա այդ չոր փայտը եւ նաեւ բանը, ուրեմն խոտը, որ չորացած է, նպաստում է նրան, որ կրակը եւ քամին, որ կրակը ավելի մեծ տարածքներ ընդգրկի, էլի։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, ես չեմ ուզում նախնական գնահատականներ տալ, բայց բազմաթիվ հարցեր կա, որ պիտի խորը ուսումնասիրության ենթարկվեն եւ պարզեն եւ ես դրա մասին եւ երեկ եւ գիշերը դրա մասին ասել եմ, ես նաեւ ուրախությամբ ուզում եմ նշել, որ նաեւ իմ ֆեյսբուքյան գրառումից հետո շատ մարդիկ ինձ զանգահարել են, որոշ մարդիկ իրենք էլ են մասնակցել հրդեհաշիջման աշխատանքին, այսինքն կամավորական այդ կամավորական խմբերն էլ են շատ լուրջ կերպով նաև մասնակցում հրդեհաշիջման աշխատանքներին, եւ եթե օրինակ այս ամեն ինչին ականջալուր լինեին եւ ավելի շուտ լսեին մեզ, օրինակ այդ ուղղաթիռները շատ ավելի նախնական փուլում կներգրավեն։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք ուղղաթիռը ներգրավեք, ասում են դե հլա դրա ժամանակը չի, ասում ենք մարդուժ ավելի շատ տրամադրեք այդ աշխատանքներին եւ փրկարար ծառայության աշխատակիցներից եւ կամավորականներից, այսինքն էս էլ հերթական բանն է, էլի ես չեմ հասկանում, էլի, եթե ընդդիմությունը բան է ասում, այսինքն կարելի է, չէ՞, ամեն ինչը մի քիչ լուրջ ընդունել եւ ավելի շատ միջոցներ ներգրավել, այս մասշտաբները էս ցավալի չեն լինում։ Այսինքն ավելի Հələ չեն ասել, այսքան խոսալու տեղը գնայիք հրդեհ։ Դե այնտեղ ենք եղել էլի, հա հանգցրել ենք, ասեմ հանգցրել եմ ես, եթե դա ինչ որ մեկին սիրտը հովացնելու է, ինչ կարեցել եմ ես գիշերը արել եմ։ Տարածվելու Ինչ վտանգ ասեմ, կա, թե ես հրշեջ չեմ, բայց օգնել եմ այդ մարդկանց, ինչով կարեցել եմ, ինչ ասել են արեք, արել ենք եւ նաեւ առաջարկել ենք, նաեւ դրանից առաջ ենք առաջարկել, գիշերներ եմ առաջարկել իմ օգնությունը, ինչ անեմ։ Պարոն Դանելյան, այսինքն Եթե բան կա պակաս, ավել պակաս համար կներեք, ինչ ասեմ։ Վտանգ կա, որ կտարածվի, թե հիմնական օջախները այս պահին մարված են։ Տեսեք, անգամ այն տեղերը, որ կրակը մարվում է, մերթ ընդ մերթ այդ մարած կրակը նորից էլի բռնկվում է։ Տեղեր կա, որ բանը չոր հատվածները շատ են, քամին ա նպաստում, այլ նպաստող հանգամանքներ լալում։ Տեսեք, օրինակ տարածք կա, որտեղ որ յոլկաները, հայերեն կներեք, եղևնիները շատ են եւ այդ եղևնիներն էլ շուտ կպչելու եւ կրակը տարածվելու համար հատկություն ունեն, էլի։ Հիմա ես նման ուրեմն իրավիճակներ էլ գիտեմ, որ առաջանում է, այլ հիմա ասել, որ այս պահի դրությամբ ես հետեւյալ գնահատական ունեմ, իմ աչքի տեսածն եմ ասում, բավականին շատ տեխնիկա Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից փրկարար ծառայության աշխատողներ գիշերը համալրում էին եւ գալիս էին, անընդհատ գալիս էին, առավոտվա դրությամբ էլ ես երբ որ այցելեցի, տեսա դա, որ էլի գալիս են ուժեր, այս ուժերը կարծում եմ, դա իմ գնահատականն է, միգուցե այդ գործի գիտակները, այդ գործի մասնագետները ավելի լավ են հասկանում, բայց իմ կարծիքը նա է, որ շատ ավելի ճիշտ կլիներ, որ այդ ամեն ինչը արվեր նախնական փուլում եւ այս ծավալները չընդգրկեր։ Ամեն դեպքում էկոլոգիային, ֆլորային, բնությանը մեծ վնաս է հասցվել։ 21-ից սկսվածը, Դա կրկնում եմ, Դիլիջան ազգային պարկի տարածքն է, ազգային պարկի տարածքն է։ Դե հիմա ով է շահագրգռված եղել, ինչ ա եղել, ես կրկնում եմ, չեմ ուզում նախնական գնահատականներ տամ, բայց վարկածներ կան, որ իրավապահ համակարգը պիտի այդ վարկածների հետևից գնա եւ ստուգի, եւ մեղավորները պիտի խիստ պատասխանատվության արժանանան։ 21-ից Եւ մի բան էլ ավելացնեմ, հազար ներողություն։ Եւ շատ կարեւոր է, որ այդ պատասխանատվությունը դրսեւորեն նույն պետական աշխատողները, նույն պետական աշխատողները, եթե նորից հարց տվեցին, եթե գնում ենք եւ ինչ որ հրդեհաշիջման աշխատանքների կամ մասնակցում ենք, կամ դիտորդի կարգավիճակով ենք լինում, պիտի նաեւ այդ կարգ ու կանոնը բոլորը հետևեն։ Ամեն մեկի անզգուշ քայլից կարա պատճառ դառնա նոր հրդեհների։ Հասկանում եք, կարող է մեկը անզգուշ, չգիտեմ, իր ծխախոտը ծխախոտը գցի այդ չոր տարածության վրա եւ մի հատ հերիք ա մի հատ ծխախոտը գցվի եւ այդ կրակը կբռնվի։ 21-ից է Գեղարքունիքում սկսել, որ դուք ասում եք առաջարկել են ուղղաթիռներ բերել եւ այլն, ավելի ուշ են։ 21-ից սկսված, 21-ին իրենք դեռ չէին այդ ուղղաթիռներով փորձում կրակը հանգցնել։ Դե ասում են դրա կարիքը չկա, ինչ որ մարդուժ են կենտրոնացրել, կամավորականներ կան, իրավիճակը հսկողության տակ է, նման արտահայտություններ ենք լսել, բայց կրկնում եմ, սա այն հարցն է, որ եթե դու եւ սկսած կանխարգելիչ աշխատանքներից, առաջի աշխատանքը դա պետք է լինի կանխարգելիչ աշխատանքը։ Եթե այդ աշխատանքները չես անում, վաղը մյուս օր դրա համար շատ թանկ գին ես վճարում, որը որ վճարեցինք մենք եւ թող փառք տանք Աստծու, որ այս ամեն ինչը շուտ ավարտվի, բայց կրկնում եմ, այս պահի դրությամբ էլ վնաս է հասցվել էկո համակարգին։ 2017 թվականին բռնկված հրդեհը հիշում եք, պարոն Դանիելյան։ Այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, բնապահպանության նախարարը պարոն Արսեն Խոսրովյան, Խոսրովի։ Կանխարգելիչ միջոցառումները այդ ժամանակ դեռ չէին իրականացվել, որ նման մեծ մասշտաբներ։ Ես չգիտեմ, ինձ համար կապ չունի իշխանությունները ովքեր են, ինձ համար կարևոր է, որ բոլոր են պատասխանատու։ Եթե 17 թվականին պատասխանատու մարմիններ են եղել, որոնք որ պիտի պատասխանատվություն կրեին այդ աշխատանքի համար, պիտի այդ պատասխանատվությունը կրեին։ Դա ինչ կապ ունի 17 թվին ա եղել, 19 թվին, թե 21 թվականին, թե 23 թվականին։ Ասածս հետևյալն է, որ շատ կարևոր է, իրազեկման աշխատանքները շատ կարևոր է։ Բոլոր ժամանակներում, բոլոր իշխանությունների օրոք իրազեկման աշխատանքը կարևոր է։ Պատժելու գործիքակազմը կարևոր է, որ մարդիկ պատժվեն բնության նկատմամբ նման վերաբերմունք դրսևորելու, եւ բոլոր ժամանակներում կարևոր է։ Այդ անպատասխանատվությունը, կներեք, մեր հասարակության մի շերտի մոտ կա եւ այդ անպատասխանատվության արդյունքում էլ է նման բարդ եւ շատ ժամանակ անդառնալի հետևանքներ լինում։ Ինձ համար հեչ կարևոր չի իշխանությունները ով են։ Եթե կա կոնկրետ դեպք գրանցված, ուրեմն մենք պետք է դրանից հետևություններ անենք։ Եթե 17 թվականից հետո հետևություն անեինք, միգուցե նաև էս չլիներ։ Եթե հետևություն անեինք 21 ամսի 21-ի դրությամբ աղետից, չէր լինի ամսի 24-ը կամ չէր լինի ամսի 25-ը։ Ես չեմ ուզում մեղավորներ կարգեմ, ես ընդամենը մեզ, ձեզ, բոլորիս, նաև իմ պարտականությունն է դա, նաև իմ մեղքի բաժինը ես ունեմ, որ ավելի լաւ չեմ աշխատել միգուցե այդ ուղղությամբ։ Ես ինչ որ մեկի վրա այդ պատասխանը։ Մի հարց է, պարոն Դանիելյան, այսօր ազգային ժողովում խոսեցինք բոլոր ժամանակների մասին, պարոն Դանիելյան։ Ես չեմ խոսացել։ Քիչ առաջ ձեր խոսքը բոլոր ժամանակների թեմատիկայի ազգային ժողով։ Խնդրում եմ, պարոն Դանիելյան, կարող եք թվել Հայաստանի, մասնավորապես նա օրոք եղած քաղբանտարկյալների անունները։ Գիտեք, գիտեք, ես միշտ իմ ելույթների ժամանակ ասել եմ, որ անկախության տարիներից ի վեր այն ձևակերպումը, որ կա, քաղբանտարկյալ ձևակերպումը, որ կա, իհարկե այդ ձևակերպմանը բնորոշ քաղաքական առումով բանտարկյալներ եղել են, եւ դա ես երբեք չեմ էլ հերքել, դա իմ գնահատականն է, եւ այս առումով գիտեք ինչ կա, ես անգամ քեզ քաղբանտարկյալներ, որ հիմա 60-ից ավել քաղբանտարկյալներ կան, մեկին նշելը, մեկին չնշելը, ես չեմ կարծում, որ դա ճիշտ եւ նպատակահարմար է, եւ մենք, ինձ թվում է, մենք պետք է ամեն ինչից հետեւություններ անենք։ Ցանկացած իշխանություն վաղը մյուս օր դառնալու է ընդդիմություն, եւ ցանկացած ընդդիմություն վաղը մյուս օր դառնալու է իշխանություն։ Ցանկացած իշխանություն, որ մտածի ինքը վաղը մյուս օր դառնալու է ընդդիմություն, եւ ինքը իր իշխանության ժամանակ գործի օրենքի շրջանակներում եւ նման խնդիրների առջեւ չբախվեն մեր այն հայրենակիցները, որոնք որ քաղաքական օպոնենտներ են, մենք կունենանք ավելի լավ հասարակություն։ Ոչ մեկ, կրկնում եմ, բոլոր ժամանակներում իր խոսքի, իր քաղաքական հայացքների համար Հայաստանի Հանրապետությունում չպետք է բանտարկվի։ Ես մի օրինակ էլ բերեմ ձեզ, որ հասկանաք, որ իմ գնահատականներն ու իմ մոտեցումները օբյեկտիվ են եւ այս առումով ես ուզում եմ ձեզ տեղեկացնել։ Ես գրեթե ամեն շաբաթ այցելում եմ քրեակատարողական հիմնարկներ։ Այցելում եմ քրեակատարողական հիմնարկներ եւ հանդիպում եմ այնպիսի մարդկանց, որոնք ժամանակին ամենակոշտ քննադատն են եղել, եւ այդ մարդկանց միգուցե հայացքներն ու իրենց արած արարքները ես չեմ կիսում, բայց համենայն դեպս այդ մարդկանց նկատմամբ պիտի ունենանք ապրումակցում, իրենց իրավունքները, եթե խախտվում են ու խախտվում են իրենց իրավունքները, այդ մարդկանց իրավունքները պիտի պաշտպանվեն։ Ես երեկ չէ առաջ օրը այցելել եմ Սասնա Ծռեր խմբավորման ուրեմն անդամներից մեկին, իր խնդիրներով ինձնից ավելի շատ միգուցե երևի քաղաքական դաշտում զբաղվող շատ քիչ մարդիկ կան, նույնը մնացածի հետ կապված, ես կարծում եմ, որ այդ մարդկանց իրավունքները պիտի պատշաճ քննության ենթարկվեն, այդ մարդիկ պիտի բացառապես պատասխանատվություն կրեն իրենց արածների համար եւ ոչ թե իրենց քաղաքական հայացքների համար։ Բոլոր քաղբանտարկյալները, հենց ես դրա համար, բոլոր այն մարդիկ, որոնց որ ընտրովի մոտեցումա ցույց տվել իշխանությունը, բոլոր ժամանակները, ես ավելի քան պարզ եմ ասում, դրանից ավելի պարզ հնարավոր չէ ասել։ Այդ մարդիկ պետքա օր առաջ հայտնվեն ազատության մեջ եւ չպատժվեն նրա համար, որ իրենք ունեն այս կամ այն քաղաքական հայացքները։ Հենց հիմա Հայաստանի Հանրապետության բանտերում սրբազան եպիսկոպոսներ են, սրբազան հայրեր են, արքեպիսկոպոսներ են, որոնք որ մեր, իմ, ձեր բոլորի ամոթն ու խարանն է, որ այդ մարդիկ գտնվում են քրեակատարողական հիմնարկներում։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու սրբազանը իր խոսքի համար հիմա ԱԱԾ մեկուսարանում է։ Մյուս սրբազանն էլ, մյուս սրբազանի ձայնագրությունները, ամբողջ գործը մոնտաժված է, կեղծված է, դրա ապացույցները կան։ Սրբազանին մեղսագրվում են արարքներ, որը այդ մարդը չի կատարել։ Այդ մոնտաժված ձայնագրությունները, որ կա, ներգործություն ա եղել դրա վրա, բառեր են ավելացվել, որոշակի այո, վստահ պնդում եմ, կոնտեքստից բառեր են հանվել, եւ դրա համար մենք ուղիղ հարց ենք ուղղել քննչական կոմիտեի ղեկավարին, եւ հիմա էլ մենք կանչել ենք գլխավոր դատախազին, որպեսզի գա լսումների եւ բոլոր մեր այն փաստարկները, որ կար, այդ փաստարկները լսեր, եւ եթե ուներ իր կարծիքը, եթե ուներ այլ կարծիք եւ համաձայն չէր դրա հետ, սա ամենալավ հարթակն էր, որ իրավապահ համակարգը գար, մասնակցեր եւ բոլոր այդ հարցերի պատասխանները տար։ Բայց կներեք, մինչեւ հիմա, բայց մինչեւ հիմա, բայց մինչեւ հիմա, բայց մինչեւ հիմա, կրկնում եմ, այդ մարդիկ ապօրինաբար գտնվում են անազատության մեջ, գտնվում են ծայրահեղ ծանր առողջական վիճակում, ես չունեմ այդ թույլատվությունը իրենցից ասելու, թե ինչ առողջական լրջագույն խնդիրներ ունեն, պատվով են տանում այդ ամեն ինչը, բայց դա չի նշանակում, որ այդ մարդիկ պիտի ընկնեն Արմեն Գրիգորյանի օրը։ Պարոն Դանիելյան, դուք համառաջնորդում եք, կներեք, էլի հարցը չեմ ավարտել։ Մի րոպե, դուք խախտում եք իմ հարցը, Դուք 4 հատ հարց տվեք։ 4 հարց տվեք։ Քանի հատ հարց տվեք։ Ես վերջացնեմ, խոստանում եմ ձեզ հարց տամ։ Ես խոստանում եմ հարցը վերջացնելուց հետո ձեզ պատասխանում։ Հրավիրել եք միջազգային կազմակերպությունների նաև դեսպանատների ներկայացուցիչների եւ այստեղ հիմա ներկայ է միայն ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչ Լիլիթ Օհանյանը, քաղաքական հարցերի պատասխանատու։ Ինչով եք բացատրում, օրինակ, այսպես ժողովրդավարության մասին անընդհատ խոսող եվրոպական, Եվրամիության երկրների ներկայացուցիչները բացակայում են այս լսումներին եւ չեն ուզում լսել։ Ինչպես է, օրինակ, ԱՄՆ դեսպանատնից գալիս են, եվրոպական երկրները կարծես թե չեն ուզում տեսնել։ Տեսեք, նախ ուզում եմ ես, մենք մեզ բոլորից պիտի այդ պատասխանը տան, թե ինչի համար իրենք չեն եկել։ Այսինքն, ինչն է խնդիրը, որ մարդիկ չեն ներկայացել, որն է պատճառը։ Ես այդ պատճառները ցավոք սրտի այս լսումների հետ կապված չունեմ, բայց մենք պնդելու ենք, որ իրենք ասեն պատճառը ինչն է, որ իրենք ներկա չեն։ Ներկա գտնվողներին շնորհակալություն ենք հայտնել։ Ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, ես չգիտեմ, այսօր Կանադայի դեսպանատնից մարդ չկա, բայց բոլոր դատական գործերին, նիստերին ներկա ա լինում, Կանադայի հյուպատոսը ներկա ա լինում, եւ ես ողջունում եմ դա, Բագրատ Սրբազանի դատական նիստերին ներկա ա լինում։ Ես կարող եմ ենթադրել, որ հաշվի են առնում այն հանգամանքը, որ աչք փակեն իշխանությունների կողմից այս ապօրինություններին, հայտնի են կարգախոսով, դե ապօրինություն ա գործում, ես մեղմ եմ ասում, բայց դրա ավելի կոպիտ ձևակերպում կա, բայց այդ մեղք գործողը մեր մեղք գործողն է, այսինքն այդ ապօրինություններ անողը մեր ապօրինություններ անողն է, հասկանում եք։ Հայտնի խոսք ա, չէ, ես մի քիչ ավելի կոպիտ ձևակերպումը կա, բայց չեմ ուզում տամ, սրիկա, բայց մեր սրիկան է։ Հիմի այս կոնտեքստում մենք գործ ունենք ընտրովի արդարադատության հետ, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ ժամանակին, երբ որ ժամանակին օտարերկրյա դիպկորպուսի ներկայացուցիչները ամենաչնչին խախտման պարագայում այցելում են քրեակատարողական հիմնարկներ, նվազագույնը այցելում են քրեակատարողական հիմնարկներ, մասնակցում են դատական նիստերին, տալիս են քաղաքական գնահատականներ, այս առումով ցավոք սրտի այս պահի դրությամբ քիչ են այն մարդիկ, որոնք որ գնահատական են, որովհետև կաշկանդված են, որովհետև տարբեր ատյաններում իրենք հետևյալն են ասում. այս ընդդիմությունը, որ կա, պաշտպանում է Ռուսաստանի շահերը։ Այսինքն, այս իշխանությունները գնում են եվրոպական հարթակներ, այդ մարդկանց հետ խոսում, ասում են, այս մարդիկ ռուսի ագենտներ են, հասկանում եք, անպատասխանատու, անբարտավան մոտեցում են դրսևորում եւ բոլորին արատավորում, ով իրենց կարծիքի հետ համաձայն չի, իրանց ագենտ են կարգում։ Եվ այդ առումով էլ նաև մենք ունենք նախադեպ, երբ որ չեմ ուզում դիվանագետի անունը տամ, երբ որ դիվանագետը ընդդիմության հետ հանդիպման ժամանակ ասել էր, որ այս մարդիկ եկել են հստակ սենց բաներ են ասել։ Այսինքն խայտառակություն է, էլ դու գնաս օտարերկրյա դիվանագետին, ասես, որ քու քաղաքական օպոնենտը Ռուսաստանի ինչ որ ինչ շրջանակների հետ աֆիլացում ունի։ Հասկա, էս է իրանց գործելաոճը։ Բայց մենք էլ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ԱԱՑ նամակներ ենք ուղարկել եւ պահանջել ենք նույն մեր գործընկերի Գեղամը, ուրեմն Մանուկյան, նույն Բագրատ Սրբազանը, Սրբազան պայքարի ժամանակ ուղարկել ենք, ասել ենք, եթե կա նման բան, ուրեմն քրեական գործ բացեք, եւ իրենք փոխադարձ նամակ ուղարկել են, որ նման բան գոյություն չունի։ ԱԱՑ-ն այդ բան ուղարկել, հասկանում եք։ Այսինքն գործ ունենք զրպարտիչ, կեղծիքի մի թագավորության հետ, որ ամեն ինչ անում է, որպեսզի օտարերկրյա դիվանագետների մոտ մեզ ներկայացնի որպես հինգերորդ շարժում։ Պարոն Դանիելյան, եթե հարց չկա, կտվեք հարց։ Սիրով։ Պարոն Դանիելյան, սոցիալական պայքարը, Տավուշը հանուն հայրենիքի, այդպես է կոչվում։ Ձեր վերաբերյալ քրեական գործ ինչու՞ չկա։ Ես մի քանի Եթե կա Բագրատ Գալստյան։ Ես մի քանի օր առաջ էլ եմ ասել, հիմա էլ կրկնեմ, ես հարցաքննվել եմ, ուզում եմ ձեզ ուրախացնել, որ ես հարցաքննվել եմ, բայց ուզում եմ նաև ձեզ տխրեցնել, որ մինչև հիմա ես ազատության մեջ եմ, բայց կարող եմ ևս մի անգամ ձեզ ուրախացնել, որովհետև ես համոզված չեմ, որ շատ երկար ժամանակ կլինեմ ազատության մեջ, կարծում եմ ինչ որ մի պահի կլինեմ, ձեզ կուրախացնեմ եւ կլինեմ քրեակատարողական հիմնարկ։ Պարոն Դանիելյան, ես խնդրում եմ ձեր հարցի մեջ հեգնանք բացառել, որովհետեւ հարցադրումը նպատակ ուներ մեկ բան պարզելու։ Եթե ձեր դասում չկա քրեական հանցակազմ, ենթադրվում է, որ ձեր նկատմամբ չի կարող իրականացվել քրեական հետապնդում։ Ես, եթե Հայաստանում մարդու արտահայտության համար, մեկ նախադասության համար, որ մենք մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, այդ մարդը ամիսներ շարունակ, այդ մարդն էլ ազգային բարերար է, գտնվում է ԱԱՑ մեկուսարանում։ Ես ինչքանով եմ ապահովագրված, որ ես չեմ լինի հաջորդը, կամ նույնը Միքայել Սրբազանի, ինչ որ մի բառ կարան գտնեն, ասում է, եթե մարդը կա, հարգելի, գործն էլ կգտնվի։ Այն հայտնի է խոսքով, որ քրեական օրենսգիրքը գցում ես գետին, որի վրա կանգնես, կանգնես, դրա վրա կարան քրեական Պարոն Դանիելյան, թույլ տվեք հարցներ հետ։ Էական չի, չէ, վերջերս։ Պարոն Դանիելյան, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում քաղբանտարկյալներ եղել են, թե ոչ։ Եվ խնդրում եմ նշեք եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի օրոք եղած քաղբանտարկյալներ, գոնե 5-ի։ Ես նշել եմ, ես նշել եմ, ասել եմ, որ նորանկախ մեր հանրապետության կյանքում եղել են քաղբանտարկյալներ։ Ես չեմ ուզում որևէ մեկին։ Ես ժամկետը Չէ, ես չեմ ուզում որևիցե մեկին առանձնացնել, չեմ ուզում որևէ մեկին առանձնացնել, որովհետև առանձնացնելով մեկին, ուրեմն բաց կթողնենք մի մյուսին, որը կարող է իմ կողմից ճիշտ չի լինի, ես գնահատականները տվել եմ, ավելին ասելու չունեմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։